22% զեղչ հազարանուն ապրանքի համար մինչև հուլիսի 16. Պարոն Հովհաննեսյան, ժողովուրդ, մի րոպե, ժողովուրդ, պարոն Հովհաննեսյան, տեսեք, հիմա օրինակ չզեկուցվող, եթե մենք մի փաթեթով ենք քվեարկում, այստեղ օրինակ հարցեր կա, որին մենք կողմ ենք, որին ձեռնպայենք, որին օրինակ դեմ ենք. Հիմա հարցեր կա, որին կողմ ենք, մի փաթեթով վերցնենք, մենք ստիպված ենք դեմ քվեարկել. Սխալ մոտեցում ա դա գնում. Եթե անգամ չզեկուցվող են գնում, ու եկեք տարանջատենք. Ունենք 9 հարց, ուրեմն չզեկուցվող, ունենանք 9 հատ քվեարկություն. Թող նախագիծը չներկայացնեն, թող չգիտեմ, բայց քվեարկությունը լինի յուրաքանչյուրի համար առանձին. Օրինակ, Էլվինա Մակարյանի անվան փողոց, որ մենք պետք է անվանակոչենք. Բնականաբար այս փողոցն էլ կարա լիներ, այս նախագիծն էլ կարա լիներ չզեկուցվողների շարքին, կամ Վարդուհի Վարդերեսյանի։ Ես ձեր հետ համամիտ չեմ, պարոն Մանրիկյան, բայց որովհետև փողոցների անվանակոչությունը պետք է հանրային ձևով արվի, որպեսզի լավ, իսկ փողոցին բնակարան նվիրելը հանրային ձևով չպետք է անենք, օրինակ։ Պետք է հանրային ձևով արվի։ Վարդան է կանոն։ Եվ դերում ենք դնում ենք այս հանրային ձևով, չէ՞։ Փաթեթի մեջ ու գնում ա։ Ներողություն, պարոն Մարի նախ ձեր հնչած հարցը հանրային ձևով այսօր ներկայացվելու է, զեկուցողն է ձեր գործընկեր Տիկին Նուարդ Վարդանյանն է, որևէ մեկը չի ասում, որ չզեկուցվող է։ Պրոստը էսենց վիճակով մենք թույլատրում ենք հավաքան ու ինստիտուտ էլ։ Ժորժ ջան, շատ շնորհակալ եմ։ Շատ լավ։ Բայց էսի դարմա բան, դերեցին կները, գրդոն արեցին գնա։ Շատ լավ։ Ես շնորհակալ եմ բոլոր կարծիքների համար։